Համացանցում հայտնվում են տարատեսակ երկրոտանիներ, որոնք ըստ ինձ հայկական, ես ինչի հաղորդման սկզբից ասեցի, որ ԴՆԹ-ով հայերի համար է այս հաղորդումը, որովհետև ինձ համար կա այս մի կերպարը, որ հայտնվել է համացանցում, և ես զարմանում եմ, որ ինքը հիմա գտնվում է ազատության մեջ, պարոն Աբազյան և Տիկին Վարդապետյան և միգուցե Վահե Ղազարյան, չնայած չեմ կարծում, որ նման բաների ձեր խելքը հասնի, որտեղ դուք հազիվ ձեր պարեկներին եք տիրություն անում, երևի թե ով ինչքան կրիստալ բաժանեց, ով ում տունը մտավ թալանեց, ով այգի ում ում գնաց, կներեք, ուրիշ բար չեմ գտնում, կպրշկեց։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, այս կենդանակերպը, որ կանգնելա պատերազմող երկրում, դու գիտեք դավաճանությունը, պետական դավաճանությունը, մենակ են սուտի լրտեսություն չի, ազգային անվտանգության ծառայություն, եւ բացում ենք, ասում ենք, այս լրտեսությունը սրան բռնեցին, դրան բռնեցին, ազգի դավաճանությունը պատերազմի ժամանակ զինվորի ոգին կոտրելն է, ենթադրենք մի հատ զինվոր նայեմ այս կենթանու ասածը, սա ի՞նչ ասում, ասում եմ, մեզ Արցախ ինչ ներս է պետք, Արցախը չլիներ, գիտես ինչքան փող կունենայիր, սա տեցի կրուգի մարմնավաճառի խուսակցությունը, ասում եմ, ազիզ, որ պատրուլը չլիներ, գիտես այսօր ինչքան փող կաշխատե, հիմա որն է պուտանկայ ու սրա տարբերությունը, գիտեք որն է, որն է զուտ խոսում է իր գրպանի, իր մարմնի մասերի մասին, սա այսօր համացանցով, ասում Արցախը մեզ պետք չի, պարոն Աբազյան, բա պետական դավաճանությունը ո՞նց ալնում, եթե Արցախը մեր երկրի, այսինքն մեր մասն է, մեր մի նահանգն է, մեր մարզն է, 88 թվի այն ձեռները, որ գոռում էին միացում, բայց միացում գոռացող ձեռներից, ոտ ու ձեռով մարդ չկա, որ ես անասունին ասի, դու ով ես այս տահակ, որ իմ հայրենիքի հողը դու փողով ես չափում, ինձ հետաքրքիրը, եթե նույնիսկ այս հարթակում չկա, մենք Հայաստանում ունենք մենակ մեծ ֆեյսբուքյան զինվորների բանակ, այն պիվայի շիշը մազերի տակ դրած հատուկ զոմբիներ սենց չոլկայով մի երբ 100,000 հոգի, Նորքում գտնվող զոմբի լենդը, որ արագար կոմենտներ են գրում, բայց դրանց բաց մենք հայաց ունենք, հայաց ունենք, սա ով է, սա ինչ է, սա ինչ է դրսում քայլում, զինվորը, որ լսի սրա խոսացածը, որը կանգնած է դիրքերում, ի՞նչ ոգով է մեր երկիրը պաշտպանելու, զինվորը նրա համար որ կռվի, զինվորին պետք է որ իրա թիկունք կպինդրինի, իրա մեջ կպինդրինի, իմանա, որ իրան սպասող կա, որ իրա արածը գնահատող կա, ոչ թե տիկնոջպես, բայողուշիպես տարիներ առաջ գնում, ասել գնում եք, զովում եք, անում ոչինչի, այսօր ասի դուք դասալիքներ եք, դասալիք բառը, որ ասում ես Տիկին, կորնի ձորից մարդ չկա դասալիք, որ ձեր դաչան այսօր պաշտպանում է ու ձեր կյանքը, հը՞, ինչի եք ուզում, ես ձեր մասին ընդհանրապես չեմ խոսացել, բայց այսօր դուք բարոյալքում եք իմ զինվորին, մեր զինվոր բալային եք բարոյալքում, ու իմ համար անհասկանալի այն մայրերը, որ դա ընդունում են, երևի այդ նույն մայրերը, որ ընդունում են այդ տիկնոջ խոսքերը, այս մարդու պես ուղղակի հայերենին տիրապետող այլ ազգի են, այլ մոլորակային են, չգիտեմ որ մի լենդից են եկել, իմ համար շատ հետաքրքիր է, և ես պահանջում եմ, որպեսզի անհապաղ քրեական գործեր հարուցվի հայրենիքի դավաճանության համար և պետական դավաճանության համար, այն մարդը, ով որ այսօր կկանգնի և կասի, որ Արցախը մեզ պետք չի, այսինքն ասի, որ մարդ ունի 10 մատ, ասի, գիտես ինչ, ես իրեք մատը պետք չէ, այս իրեք մատը, որ ծախես, քեզ լիքը փող կտան, և պատերազմական ժամանակ, այդ մարդ իրանք չունի գտնվի, այն Տիկինը, որը հայտնում է ռազմական գաղտնիքներ, և կատարում է պետական, այսինքն թշնամու ջաղացին ջուր է լսում, ասում է այո Ալիև, դու ճիշտ ես, մենք ունենք 11,000 դասալիք, այդ Տիկինը մոռանում է, որ մենք առաջի Արցախյան պատերազմը
Փառք ու պատվով այդ իրասած դասալիքների հայրերն ու պապերը հաղթել են առաջ Արցախյան պատերազմը 8-8 տարիներին։ Ես ցավում եմ, որ այն մարդիկ, որ Էլեկտրիկ Երևան ժամանակ տնգլը տաշի էին անում ու իբր թե 2 կոպեկի համար դուրս էին եկել։